Ջրանա չմեկ նկարում պատկերված գորչին։ Այո։ Ո՞վ է։ Շանյան։ Չէ։ Ոչ։ Ես Գորի Ստիպանը, չի՞։ Հա։ Արուշ Արուշանյան։ Հա, բայց բան։ Տելեշով ցույց են տալ էլի։ Ես են Գորիսի բանը չէ։ Հա, որ դատներ ընդանում։ Չէ։ Ինչ էր անունը, երեք որ ելավ անունը Մորցայ Սվարգան։ Ես չեմ ճանաչում։ Չէ, հա։ Մո փանդարգված ձեր Արուշ Արուշանյանը ալի է, հա։ Չէ։ Չէ, չեմ ան։ Արուշ Արուշանյանը չեք լսել իր մասին։ Ոչ, ճիշտ ասած ես չեմ լսա, չգիտեմ։ Լսել եմ, բայց իրեն չգիտեմ ես։ Դեմքով։ Ոնց չեմ լսել։ Հա, դե այդքան ես չեմ հետևում ես։ Ոնց դասին, ինչ ասեմ։ Ինչ ճանաչեմ, ասենք մարդա, վերը ցույց եք տվել, շատ գիտեմ, ով է։ Չեմ։ Որտեղից եք լսել եւ ինչ եք լսել նրա մասին։ Լսել եմ, որ Բերդից ազատել են։ 5 տարի էլ ասել են, որ պոլիտիկայով չզբաղվես։ Տելևիզորով։ Ինչ եք լսել։ Որ նստած աղելու թամիս հիմա բաց են թողել։ Իսկ 5 տարի չպետք է աշխատի այդ լավ պաշտոնով։ Այսինքն հերթատեսությամբ։ Ես անձամբ ոչ ծանոթ եմ, ոչ շփում եմ ունեցել, ոչ մի բան։ Դե լավ ձևով հաստատ չեմ ճանաչում։ Չէ, Սիրիայից եկածենք մենք, այնպես որ շատ գներենք։ Աս վերջին լուրերը միանգ գիտենք։ Ես տեղյակ չեմ։ Ես նրա գործերից տեղյակ չեմ, չեմ կարող ոչինչ ասել։